Dacă sancana pare că îți arăți în astfel ce încăroc, căroc în mijăin, Usman Himkov azat vasnere, căroc în naiv papoxut sunanel, iev bătzi Usman Himkov azat vasnere, iz naiv în naiv revoluțion tank, ais Himkov azat vasnere, nu în pe sancel țarăți, iev tranov cantile că lutfi. Kiram Nazan Yaracharkov vor baron Kiram Nazan Yaracharkov mă imperativ ne naște tânenk țarăuțian. Ես չեմ կիսում այդ կարծիքը, որովհետև գիտեմ այս պայները, գիտեմ մարդկանց, ովքեր ցանկանում են ամեն դեպքում, ճիշտ է, քիչ է նրանց թիվը, կարող է 100-ից 1-ը կամ 2-ը ցանկանա, բայց ամեն դեպքում չեմ կարծում, որ պետք է իմպերատիվ նրանց զրկենք այդ հնարավորությունից, ու կարծում եմ, որ ամեն դեպքում պետք է հնարավորություն տանք, թող իրենք որոշը։ Տիգրան Աբրահամյանի մտքերը կախված, որ նրանց տանենք վարժական հավաքների, ինչ է գրվելու Singur cu cum, paestazori vor hambume gravum, ais bolul harce vor putea mut arachanamen, naiv tasne ca il harce el cam vor înspata scandal de petki tank, vor rețeta nor, ais în ara vor reținut tank, usum na cam gumbarta cum carcel că țara uce în astelu. Singur că ne-ai harce de pata scandal de mecciunec, naiv da e pajar în respect vor haia stânda și închi ais arachar gintemem, ies arta ait fel, naiv ți-l arachar tef, duc pândețic vor ciște mare, vor teme el, ai culup. Բայց նաև կարևորեցիք այդ առաջակի իմաստը։ Պարոն Անդրեյ Քոչարյանի մտքերը այն մասին, որ 27 տարին լրացածներին մենք տվեցինք համանդերում և նրանք վերադարձան մի մասը, ես ցավոք սրտի նրանց մեծամասնությունը, նաև պարոն Ավթանդիլյանի հետ զրույցի ընթացքում նա ասաց, որ շատերը եկել են ուղղակի իրենց հարցերը լուծել են այդ իրենց անձնագրերի հետ կապված հարցերը, կալանքի հետ կապված հարցերը խափանմամիջոցի ուղղակի դքել են հայրենիքը, այսինքն մենք իրան համաներում ենք այլ, որ նրանք հետ գան ու ինտեգրվեն Հայաստանի Հանրապետության կյանքին, բայց նրանք եկել են իրենց հարցերը լուծել են ու ավելի արտագաղթել են։ Ու սա է նաև պատճառը, որ այդ առաջակությամբ նաև այս խմբին առաջիկայում ներառենք, որ 27 տարի լրացածները, քանի որ այսօր չունեն հնարավորություն ծառայելու մեր օրենսդրական նախաձեռնության հետևանքով, կարող են միայն դատվել, եթե առաջիկայում ստեղծվի այս օրենքը, որով հնարավորություն կտանք լայն շերտերի անցնել այս ծառայության, նաև կարծեմ, որ 27 տարին լրացածներին էլ կարող ենք ներառել քննարկելու հարցը այս խմբի մեջ, որպեսզի ունենան գոնե տարբերակ, քան դատվելը։